Ինձ հարցնում են ամեն անգամ, ուր ես դու այդպես վազում, մեկ հյուսիս ես, մեկ հարավ, արևելք ու արևմուտք, մեկ հյուսիս ես, մեկ հարավ, արևելք ու արևմուտք, եկ ձեզ ցույց տամ եղբայրներ, այդ ճամփան որ կշտապեն Եթե պահեմ չի ստացվի, ձայն եմ լսել պիտհասնել, ինձ եթե պահեմ չի ստացվի, ձայն եմ լսել պիտհասնել. Ես գնում եմ դեպի տուն, ես գնում եմ իմ Աստծուն, ուր սուրբերուն է շտակնել, իմ հորդեն երկրպագում, ես գնում եմ դեպի տուն, ես գնում եմ իմ Աստծուն, ուր սուրբերուն է շտակնել, իմ հորդեն երկրպագում. Ինձ կանչողը Քրիստոսն է, իմ ուղին ես եմ ընտրել, նրա սերը ինձ պահում է, հավատքս ավելացնում, նրա սերը ինձ պահում է, հավատքս ավելացնում, ես տանում եմ իմ խաչը, հալածանքներ եմ գրում, բայց հոգու հետ իմ ճամփա, այնքան հեշտ կարճ է թվում, բայց հոգու հետ իմ ճամփա, այնքան հեշտ կարճ է թվում. Ես գնում եմ դեպի տուն, ես գնում եմ իմ Աստծուն, ուր սուրբերուն է շտակնել, իմ հորդեն երկրպագում. Ես գնում եմ դեպի տուն, ես գնում եմ իմ Աստծուն, ուր սուրբերուն է շտակնել, իմ հորդեն երկրպագում. Ես գնում եմ դեպի տուն, ես գնում եմ իմ Աստծուն, ուր սուրբերուն է շտակնել, իմ հորդեն երկրպագում. Սուրբերուն է շտակնել,